Aram Abramyan. Բաթ մի Aram, այս գիշեր ո՞նց է եղել քո համար։ Հոգնել ենք, բայց գոհ ենք, նորմալ է ամեն ինչ, բոլորը գոհ են մնացել, շատ հետաքրքիր մենամարտեր տեսանք։ Հավասար մենամարտեր տեսանք, ծանր մենամարտեր տեսանք, վնասվածքներ տեսանք, բայց փառքաստու որ շատ լուրջ վնասվածքներ չէին, ամենակարևորը էտա։ Ինձ համար որպես կազմակերպիչ ամենակարևորը, որ մեր հավաքված հյուրերը գոհ գնային միջոցառումից, մենամարտերից, այսինքն այն ինչ որ իրանք սպասում էին, իրանք սպասելիքները կատարվեր, լրանար, այն ինչ որ իրանք պետք էր։ Եվ բոլորը գոհ էին, բոլորը հարցնում էին՝ մյուսը երբ է կանելու, անպայման կուզենանք ներկա գտնվենք։ Ճիշտ ասած, ես կարծում եմ, որ աշնան սկիզբ սեպտեմբերին երևի, հա, սեպտեմբեր, շոկ չենի, չէ՞։ Սեպտեմբերին, այո, որ շոկ չլինի, համել որ մեր հյուրերը մարտիկով սպասումա երկար չսպասեն, ընդմիջումներ երկար պետք չի տան։ Երևի երկու ամիս հետո, ավելի ճիշտ, մենք մի հատ էլ կփորձենք, արդեն երկրորդը անենք։ Այսօր 9 հատ, 9-ից 8 հատ հաղթվել է։ 9-ից 8-ը եղել են իմ մարզիկները, մեր ֆեդերացիայի, Armenian Professional Muay Thai ֆեդերացիայի սաները։ 9-ից, ուրեմն 8-ից 6-ը հաղթանակ են տոնել։ Մեր Գևոր Գրիգորյանին տեսա, կարկելված հարված խփեց արմունկով ծոծրակին, ինչի պատճառով որակա զրկվեց, քանի որ Գևորգը չէր կարողել շարունակել մենամարտը, այդ իսկ պատճառով հաղթանակը կրկին Գևոր Գրիգորյանին էր, իսկ Ֆլորայի մենամարտը անձամբ ես կանգնացրեցի, որովհետև ինքը շատ ուզում էր շարունակել, ինքը ասում էր, չէ, ես կշարունակեմ, բայց ես նայեցի հոնքի շրջանում, խորը վնասվածք էր, խորը բացվածք էր հոնքի շրջանում, եւ ես ասեցի, որ քո առողջությունը ավելի կարևոր է, քան թե մենամարտը, այո։ Ես Ֆլորային հարցրել եմ, ասեմ, ռիմեջի ուզում ես, ասեց, այո։ Հա, ուզում էր, չէ, այդպես ասում էր, չէ, չէ, մի կանգնացուր, ասի, չէ։ Ես նոր Արմինեին էլ ասեցի, ես Նադյային շատ սիրեցի։ Այո։ Անպայման նորեն հրավիրեք իրան։ Տեսնենք, մյուսին մենք ուզում ենք ավելի ծավալուն վեկալենք, այսինքն բացի Վրաստան եւ Իրան, շատ կուզենանք նաեւ լինի գոնե Ռուսաստանից գոնե, այսինքն կամաց պետքա աշխարհագրությունը մեծացնենք, հա, իհարկե հետագայում, իհարկե աստվածտա, որ մենք կարողանանք նաեւ Եվրոպայից կանչենք, Ամերիկայից հրավիրենք, եւ ընդհանրապես էլի ամբողջ աշխարհը յուրաքանչյուր կետից դենք մեյնստրիմի մեջ։ Այո, որտեղ ես գիտեմ շատ լավ պետություններ կան, որտեղ շատ հետաքրքիր մարզիկներ կան, ինչպես են օրինակ Մորոկոն, ճիշտ է, հերոյա, բայց շատ հետաքրքիր, իրանք ունեն մարզիկներ, գեղեցիկ մենամարտեր են անում։ Մի խոսքով կփորձենք զարգացնենք այս ամեն ինչը եւ Աստվածտա, որ մեր մոտ ստացվի։ Մի խոսքով գոհ ենք, չէ՞, այսպես Երևան։ Բոլորը գոհ են մնացել, այո, բացի բնականաբար պարտվողներից։ Պարտվողները միշտ էլ, այո, լինում են դժգոհ։ Ես Ալիս ջան, նաև մեր կողմից, Armenian Professional Muay Thai Federation-ի կողմից, Ararat Promotion-ի կողմից եւ մեր բոլոր անձնակազմի կողմից ես առանձնահատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնեմ քեզ, որ քանի օր դու մեր հետ հավասար աշխատում ես եւ լուսաբանում ես այս ամեն ինչը, եւ ես տեսնում եմ, թե որքան հոգնած ես արդեն դու, Ալիս ջան։ Ամեն դեպքում ես ուզում եմ ասեմ thank you very much, որ մեր կողքին ես եղել, մեր հետ ես եղել։ Merci, thank you for having me and love me chef muse, muse կան ստեղ չեմ, բայց ես կնայեմ YouTube-ը։ Վաղը մեր հյուրերին ճանապարհ ենք դնում, մյուս օրը հանգստանում ենք եւ հետո գնում ենք բոլորովս իրար հետ քաղաքից դուրս հանգստանալու։ Եղավ, հանգստացրեք։ Դու էլ մեր հետ։ Հա, կարող եք։ Անպայման։ Մերսի Արամ ջան։ Շատ մերսի Ալիս ջան, thank you very much։ Armine Khachatryan, promoter of Ararat Promotions, Ararat Fight League. Today this was your first event under the Ararat brand? Yes. Take us through the night. Well, the night, the most important thing of the night was that we didn't have any serious injuries, and that was really important.
course, we had a lot of knockouts and fights that ended earlier than they were supposed to, but really no serious injuries. What else can I say? I'm glad that all of our guys won. Yeah, but the only girls lost. Yes, all the guys won. Yes, so you won all our eight guys out won. Of the nine, huh? Yes, so that makes me proud to know that our job in the gym, awesome. That our job at the gym is correct. So I'm proud of that. And a lot of things in the event, you know, it's really hard to organize. There's a lot of flaws all the time, of course. But I'm hoping that with each one, we're going to get better and better and better and have more people helping us, more professional people helping us. But overall, I'm happy that the event went well. And I congratulate the guys with the win. You're satisfied, eh? With yes, I'm satisfied with their work. Big one. Yeah, I'm really satisfied. Elka, I have to ask you, because there were some things going on in the back. I saw the Iranian. I talked to him, but I don't understand what he was saying. Yeah, he was unhappy about something. He was unhappy about many things, and one of the things that I had to tell him that it's not nice, it's not correct when everything is being filmed, and this is a professional event, and you are a guest to scream and shout and throw things around. This is not right. So we had to talk to them and make sure that they understand that this is not the way they're supposed to, you know, go through the Did you work night. Things out with him? Yes, we worked things out. Everything's fine. They're waiting for their bus to go to the hotel. And tomorrow we'll say goodbye to them. Yes. What did you think about the women fight? Because I was really impressed by Nadya from Iran. Nadya was really, really good. Really good. It was a messy fight altogether, since I was the referee, and it was really hard. Yes, it was really hard for me to be the referee and judge in the ring. But she's strong. She's very strong, and she's aggressive, and she had advantage because of her height. You know, she was much taller, and she used that advantage. You know, many times you see fighters have advantage in their height, but they don't use it. But Nada used it, and she ended the fight early because Flora got an injury. TKO first round, eh? Yes. Do you think that Flora was a little bit too relaxed? Did she went into this fight a little bit too relaxed, or is she like this in general? Knowing her in person, I wouldn't say that she was too relaxed. If you compare it to Nadya, she was. I think Nadya wanted to, since all the guys were losing, and she was like, I have to take this victory. No, but she really had an advantage physically and technically. She had an advantage. Flora needs to train harder, and we keep telling her that she has to practice more. No, she has, her weight is too much for her height. So she has to lose weight. She has to cut weight up. 62 kilograms is not the weight category that she has to come That's out. Why. Yeah. I talked to her. I said, would you like a rematch with Nadya? And she said, yes, for sure. Armine, I have another question for you. I know it's a little bit awkward, but I have to ask you this, because the viewers in Holland, they would like to know, like, for example, in Holland, because we have different law and rules, you are the organizer, mm-hmm. and you are jury, and you are ref. How is that possible? In Holland, you could never get a permit as a promoter to be a ref and judge at your own event. I'll tell you why such things happen. Since not that you're not doing a good job, just because you're the promoter. Yeah, it's really hard. Trust me. I mean, I'm having a hard time with that too, because I don't want to do this. I want to sit down, be the jury, do my work, and not But how can you be a jury as a promoter? Because, well, first of all, there are no women referees in Armenia in Muay Thai or K1. So that's one thing. Not even one. I'm the only one. So, and I like it when, I think it's correct, when women are fighting in the ring for there to be a women referee. And also, there's a shortage of people in Muay Thai and K1 in Armenia. People that really understand the laws and everything. See, for today, I can say that we had a problem with the referee.
he was not doing a good job. And because our referees of our federation right now are outside of the country and they couldn't be present. That's why. So yes, we had a last minute referee and I wasn't happy with him, but I had no choice. Because in Armenia, this is the situation. And I cannot bring a boxing referee in because he doesn't know the rules well. Or an MMA referee because we're going to have problem with the rules and the fight is not going to go correct. So it's just a lack of people. It's a lack of professional people in Armenia. Because I was surprised that you and Aram were sitting there as a jury. Like, you're promoting your own event. I know. It's neutral. Yes, we want to be neutral. We want to just sit down and watch the fight just and enjoy ourselves. Event. But at the end, you have to run around and do everything, be here, be there, solve this problem. And it's hard for us. That's why at the end of the day right now, I have no energy. Yes, I'm not going to hold you up for longer. Well, one word, I like the event. I can tell you in Dutch we say, like, at the end of the event I could smell that it was a real event. The vibe, the energy, it was the energy of a real event. Well, it was small, you. But it was powerful. The jury award, the crowd, they were like living it up, you know. Yeah. They were shouting, they were very happy. So anyway, next event, August or September? I think September, because one lesson we learned from this one is never do an event on in summertime. Okay. Too hot. Too hot, eh? Maybe in September when it's just a little bit cooler, it'd be better for everybody. Okay, we're going to keep up with you and the Muay Thai Federation and our promotion. Thank you, Shortcut Fight News, for being here, being next to us, supporting us on all of our events. We love you. We love you, Alice Jan. Too, and thanks for having me. Thank you. Okay, shnoravor kes u mesia kes ke hetevenk. Met el anur kases? Arman Minasyan. Egat, met price et sus tu? Aha. Shnoravor. Shnorakalutyun. Du nor tareles? Kodimats Iranits er te? Vrastanits. Vrastanits er. Iska inch er patahel vor et tghin inch vor հանել են շանակությունից տեխնիկական նոկաուտից լոկի քարվածով, աչ լոկի քարվածով ձախ ոտքին նոկաուտի ենթարկեցի, երրորդ ռաունդը չկարողացավ շարունակել։ TKO տրամար լոկի տրամար ինքը չկարողացավ շարունակել։ Օքեյ, իսկ դու գող ես այսօրվա հաղթանակը? Ես կասեի, որ անընդհատ ինչքան մենամարտ եմ անում, այդքան ավելի շատ փորձ եմ ձեռք բերում։ Մենամարտ եմ։ Իսկ կոմյուսը կրվողը երբ ա, կոմյուս։ Մյուս կրվողը դեռ պարզ չէ, երբ կլինի մրցաշարը։ Օքեյ, բայց ցանկանամ այլ ազգի լինի, թե վրացի, թե պարսիկ, ինչպես նաև թայլանդացի։ Ես պատրաստ եմ միշտ մենամարտել այլ ազգիների հետ եւ նոկաունտով վերջացնել մենամարտը։ Իսկ մետել անունդ կասես նա։ Դավիթ Ter-Avetisyan։ Շնորհակալ Դավիթ ջան։ Շնորհակալություն։
Flora jaan, ինչ էր պատահել։ Չէ կարող հարմարվել։ Առաջի ռաունդ։ Ավելի ես պետք է մայթ հայ կպնեի, բարբա էր անում հետս ավելի շատ։ Շատ լավնա, շատ լավն ամրես։ Ասա բան, ամիացած չէ բաց։ Flora jaan, պատմի առաջի ռաունդը։ Առաջի ռաունդը ճիշտ ասած մտանք, հարմար էր, կարում էի աշխատեի, բայց ինքը բարբա էր անում մայթ հայ տեղը։ Անդադ գցումներ էր անում։ Նու ես եմ նորմալ է, լավ եմ։ Ուզում եի շարունակել, համոզեցի տրեյներիս, որ շարունակեմ, բայց չթողեցին վնասվածքի պատճառով, ունքս բացվել է։ Եթե ուզում հարցնեմ, ինչ այլ է։ Բացվել է ունքս, գցեց գետնին արմունգովի ունքիս վրա բան արեց, բացվեց, բայց նորմալ եմ, լավ եմ։ Բայց դու կուզենաս ռիմեջ Նադիայի հետ։ Շատ կուզենամ, ահավոր շատ կուզենամ։ Ասա։ Եթե թողեն ես այս աշխատեի, իր տեմպը հաստատ կգներ, ես երկրորդ երրորդ ռաունդ լավ կարայի աշխատեի։ Մենք պլանավորել էինք առաջի ռաունդում թեթև աշխատանք, երկրորդ երրորդից նոր տեմպ, բայց հաստորեն չստացվեց։ Չթողեցին շարունակեմ, բայց ցավոք սրտի։ Հիմա քո հաջորդ կրիվին կխանգարի ես, թե կբուժվի։ Չէ, չի խանգարի, կբուժվի։ Գնալու ենք ինչ որ կար պետքա տան, բժիշկներ ասեցին, всё նորմալ է արդեն։ Խորնա բացվել թե հա խորնա կար պետք է դա պետք է կարել են թե հետո կկարեն կար պետք է տան հա հիմա չէ հետո կկարեն լավ մերսի ջանա էլ մյուս խաղը արդեն ավելի կուժեղանաս կարևորը դուքն ա ունենք մնացածն է ձեռք կբերենք ուս Gevorg Grigoryan. Լևոն, մեզ բացատրի առաջի ռաունդը։ Առաջի ռաունդը շատ հանգիստ ու մենամարտի ուզում եմ մարզիկի հետ մի քիչ ծանոթանալ, իր մարտավորությունը հասկանալ։ Մենամարտը շատ լավ էր ընթանում։ Երկրորդ ռաունդում ճիշտ է, արգելված հարվածք արեց մո բարսիկ մարզիկը։ Ծոցարակի սարմունգով դրա համար իրան որակազրկեցին ու հաղթանակը տվեցին ինձ։ Իսկ նոկաուտ էր թե TKO։ TKO, բայց չէ, որ բարսիկ մարզիկի որակազրկում ավելի շուտ։ Դիսկվալիֆիկացիա։ Ես երրորդ ռաունդի մեջ։ Երկրորդ ռաունդը։ Երկրորդ ռաունդի մեջ։ Իսկ ինչ է պատահել։ Ես մի շուխուրություն տեսամ ստեղ, ինչ որ տրեյները իրա տրեյները գոլ չէ, ինչ այն։ Արմունգով հարված ծոցերը բզի հատված, գլխի հետևի հատվածը։
Որը չի թույլատրում։ Բա Ալիստեղ։ Բայց հա, մտեմ ես չի դիա։ Հա, ի՞նչ է։ Ի՞նչ էր եղել, որ իրանց տրեյները ջղայնացել էր շատ։ Դե, իրանք ասում են հարված է վզիշ եղել, բայց վիզիոների մեջ էլ ամեն տեղ էլ պարզ էր եղում, որ հարված է եղել է գրքից հետևի հատվածը, որը անջուր է եղել։ Իսկ կոկարտիկով։ Ռոման, արի։ Իսկ դու գո ես այս օրվանից։ Գողը գող չեմ, բայց լավ է, լավ է, լավ է։ Կարան ավել լավ լինի։ Իսկ ո՞վ մյուս կրիվը երբ է։ Երևի սեպտեմբերին, հիմա ինչ-որ պլաններ չունեմ։ Ես բան չի եղել, ինջուրի դեր։ Չէ, նորմալ է, հիմա լավ եմ ծառայում։ Շնորհավոր ու մենք ես միշտ կհետևենք։ Մերսի շատ։Մերսի։ Տարելես Հայկո, ես չեմ տեսել, որովհետև ես ստեղ ինտերվյու եմ անում, ասա առաջի երկրորդ երրորդ ռաունդը ոնց է եղել։ Առաջինը լավ անցավ, երկրորդն էլ լավ անցավ, դե հակառակորդը շատ բոյով էր, մի քիչ դժվար էր ձեռքս չէր ասա, բայց երրորդ ռաունդին արդեն բաց այդ առավելությամբ նոկաուտով հաղթեցի կարելի։ Երրորդ ռաունդը շուտ վերջացավ, մինչև վերջ հասել։ Knockout in the third round, yeah? Yeah. Իսկ ինչ է սովորել այսօրվա կրիվին։ Այսօրվա ռինգից շատ բան եմ սովորել, այնպես հիմա չեմ կարող ասեմ, բայց ամեն բոյ իր առավելություն ու թերություններ ունի, իր խնդիրներն առաջադրում, այնպես կամաց-կամաց ուծրեսում ամեն բոյից հետո այլ ավելի կատարելագործում ու փորձ ենք հավաքում։ Իսկ դու գո ես այսօր, իհարկե։ Գո չէի ասի, գո հեի ես նախատեսել։ Ապշե գո չէի, ընդհանրապես գո չէի, որ առաջ ռաունդում կրեի, սա բոյը հարամարը զերորդում կրեց։ Ասմա բոյով է, զերը չի ասում։ Հետի կապչում է, հետի կապչում է, հետի կապչում է, հետի հավայի գրարդարանցում էր այդ։ Իսկո մյուս կրիվը երբա։ Չգիտեմ։ Ալա չգիտեմ, բայց պատրաստ ես։ Պատ միշտ պատրաստ եմ։ Չես վնասվել այսօր, լավ ես։ Չէ, վնասած չեմ ստացել։ Okay, մենք ես մեր անունդ ասեք։ Ինչ անունդ մեր ասա։ Անունս Հայկ Վարդանյան։ Okay, մենք ես միշտ կհետևենք Հայկո ջան։ Ռաունդից ես իրան նոկաուտի ենթարկեցի։ Փարքիսուսին, հա? Առաջի ռաունդն է։ Առաջի ռաունդից ուրիշ ռաունդներ չեն եղել։ Չէ, ուրիշ ռաունդներ չկային։ Քանի րոպե, քանի րոպե արի։ Չգիտեմ, ես լարված եմ եղել, չեմ զգացել քանի ռաունդ։ Ո՞նց է, ո՞ն է խփել իրան։ Չեմ հիշում, չանին եմ խփել առաջին տարես։ Ձերքի հարվածով, ձերքի հարվածով եւ իմ անձնական մարզիչս Ատոմ Էլիզբարյանն է, այդի գա հիշեցնեմ, եւ իրա որդի Արգիշտի Էլիզբարյանը։ Եվ
Roman ջան, շնորհավոր։ Շնորհակալ եմ շատ։ Ես չեմ տեսել, բայց ձեները բարձ-բարձ լսում եմ հետևը։ Պատմի, առաջի ռաունդը։ Նա՞ս նորմալ մենա մարտեցի, բայց կարայի ավելի լավ։ Շտա հուզմունքը շատ էր, որտեղ երկրորդ պարգունները շատ էին։ Չէի կարա պրոստը հուսախապանեի, պատասխանատվությունը շատ մեծ էր, բայց կարողացա ուժերս հավաքել, նորմալ մենամարտել, տեխնիկական նոկաուտով հաղթեցի։ Բատմի, առաջի ռաունդը ո՞նց գնաց։ Առաջի ռաունդը նորմալ էր, ուսումնասիրեցի հիմնականում, երկրորդ ռաունդը հարցակողական էի, բանալեի ու ստացվեց։ Երկրորդ ռաունդում տեխնիկական նոկաուտ։ TKO։ Իսկ իրան որտեղ ես վնասվել, որտեղ ես խփելի։ Ուսի հատվածում։ Կլինչ գցումից։ Իսկ դու առանց injury մնացել ես, առանց վնաս մնացել ես։ Նորմալ է, մի փոքր ճակատից մասում, այն էլ նորմալ է։ Իսկ պատրաստ ես մյուս քրվին։ Պատրաստ եմ հաջորդ մենամարտերին ու փորձեմ էլ ավելի լավ հանդես գալ։ Իսկ հաջորդ քրիվը որտեղ է մյուս։ Առայժմ չգիտեմ, կարծում եմ Չեչնիայում Ախմատ մրցաշարը։ Բայց լավ պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Եղավ։ Շնորհակալ եմ ձեզնից էլ շատ։ Ասում եմ Կալիշնիկով, Ռոման Կալիշնիկով։ Մերսի շատ։شم که راند دو متاسفانه های همین کلاشیان یا راند دو منو هول داد تو رینگ، دستم گیر کرده بود به تناب و هولم داد و کتفم در رفت که نتونستم ادامه بدم بازی و این راند یک و دو من بازی مال من بود که حالا یه حادثه پیش اومد و دستم در رفت و نتونستم ادامه بدم. دوستتون دارم، انشالله سری بعد جبران کنیم با همین آقای رومن. من یه ریمت میدم که انشالله بازی جبران کنم فعلا. Nadya, she trained from how old? Maybe 3 years. Yeah. 3 years Muay Thai. Before she started Muay Thai, she trained Bosho. Is Sanda. Sanda. Is Karata? Sanda, yes. Is Karata or? No, Bosho Sanda. Bosho. Bosho Kung Fu Chinese. Kung Fu. Yeah. Yeah, she trained a long time, eh? Yeah. No, she trained Muay Thai just 3 years. Ah, okay. She's a national champion in my country. Uh-huh. Yes. She looks strong. Dangerous. From size? Dangerous, Nadya. This year? Champion of this year? This year? This year or before? When? Before. Okay, thank you. Thanks so much. Good luck, everybody. Good luck. Yeah, baby. Bravo, Nadya. Thank you. Knockout is a knockout. Yes. It was a TKO, eh? Yes. She win in the second round or third round? How many rounds? مقدم هستم، وزن من فیه 62 از استان به نام خدا نادیا اعتماد مقدم هستم، وزن من فیه 62 از کشور جمهوری اسلامی ایران. تونستم خدا رو شکر تو راند اول حریفم رو ناکوس بکنم. تشکر میکنم از مسئولین و همینطور از استادان عزیزم، استاد جلال معتمدی و رویا الهی. انشاءالله بتونم زحماتشون رو جبران کنم. مرسی. نادیا is a big fighter in my country. She said in the future you see a big fight. I love Nadya. Thank you so much. I love Nadya. Congratulations.
Բարձր, շատ լավ։ Իմ անունը Սարգիս Վարդանյան։ Վերջի կռիվ ես եղել եմ Պարսիկի հետ, Պարսկաստանի ներկայացուցիչի հետ։ Ժամանակի շուտ ավարտել եմ մենամարտը նակաուտով, իսկ դրանից 7 օր առաջ մասնակցել եմ ESB-ի առաջնությանը, MMA։ MMA։ Թուրք մարզիկի հետ եմ մարզել Անտալիայում, ես Թուրքիայում եմ կազմակերպած մրցումները, այնտեղ էլ ճանաչվել եմ հաղթով։ Ինչ այլոց ասեմ բոլորին, որ այդ իմ առաջին մենամարտն է եղել, որ ես իմ դեբյուտը անել եմ Թուրքիայում ու թուրք մարզիկի հետ MMA-ի մեջ։ Իսկ մյուս կռիվը եկա՞։ Հիմա այդպես բանակցությունների մեջ ենք Հայկ Ղուկասյանի հետ։ Հայկ Ղուկասյանը իմ մարզիչն է և պրոմոթերն է։ Տեսնենք, հիմա կոնկրետ օր չկա, բայց մոտակա օրերս կլինի, էլի դուք կոնկրետ։ Մենք էս Facebook-ով կհետևենք իմանանք։ Հա, հետևենք։ Ոնց կարող ենք կես գտնենք Facebook-ով։ Իս Facebook-ով հետևենք Սարգիս Վարդանյան։ Եղավ, հաջողություն ու մենք էս կհետևենք։ Մերսի շատ։ Հայկո ջան, ոնց է այսօրվա։ Այսօրվա միջոցառումը հիանալի, շատ լավ միջոցառում է կազմակերպել մեր ընկերը։ Մենք ընկերներով եկել ենք, մեզ հրավիրել է, մեծ տպավորություն է մեզ համար, քանի որ մասնակցում են մեր հայ մարզիկները և մարզուհիները։ Ցանկանում ենք, որ նրանք միշտ հաղթեն, Հայաստանի դրոշը բարձր պահեն, որպեսզի մարզաձևը մասսայականություն դառնա Հայաստանում, պետք է լինի շատ հաղթանակներ։ Սա իմ կարծիքն է։ Իսկ ես վերջին խաղը ասա, կարծիքները։ Ես վերջին խաղին դրսում էի գտնվում, չտեսա ես, ափսոս չտեսա։ Ես նկարել եմ, հետո կտեսնեմ։ Չտեսա։ Իսկ քո մյուս իվենթը երբ է։ Մյուս իվենթը։ Նոյեմբեր ամսին։ Նոյեմբերին։ Նոյեմբեր ամսին կլինի մեր մյուս մրցաշարը։ Որտե՞ղ։ Նախկին մի կա մարզահամալիրում։ Եղավ, մենք ես կհետևենք միշտ։ Շնորհակալ եմ։ Հայկո ջան, դու երեկվա MMA UFC նայել ես։ Այո, այսօր երեկոյան գիշերն եմ նայել UFC մրցաշարը, չեմ կարող բաց թողնել, ես բոլոր մրցաշարերին հետևում եմ։ Իսկ Գոկան Սակրի հոգարցի կտասա։ Չկարողացա մենամարտել, քանի որ իր ոճը քիքբոքսինգ ոճում էր, ավելի շատ կամեք ոճում էր հանդես գալիս, չկարողացավ և նոկաուտի արժանացավ, ինչու եմ ասում արժանացավ, քանի որ կշռման արարողության ժամանակ ավելի ինքնավստահ էր, նույնիսկ մրցակցին հրեց կշռման արարողության ժամանակ, որ ես ավելին կարող եմ անել, ավելի վստահ եմ, և ուզում եմ ասել, դա չի նշանակում, որ ընդհանուր մենամարտերից դուրս բոլոր մարզաձևերում կարող ես լինել առաջնեկը, բայց ընդհանուր մենամարտերում հնարավոր է, որ հաղթող չճանաչվես, որովհետև ինքը մի շարք մարզաձևերի միացություն է։